հասարակի գործընկերներ եւ գնահատականներ են հնչեցել, որը կամ կիսատ է եղել, կամ իրականությանը չի համապատասխանել, կամ որոշակի իր մեջ ունեցել է ապակառուցողական տար. Այդ իսկ պատճառով ես կխնդրեմ, որպեսզի մենք ամբողջական սպասենք ամբողջական իրավիճակի ներկայացմանը. Այն որ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը պետք է իրականացնեն սահմանագծման եւ սահմանազատման գործողություն, սա անվիճարկելի է։ Այն որ մենք գնում ենք այդ գործողությանը, սա եւս անվիճարկելի։ Այն որ մենք գնում ենք խաղաղության պայմանագրի ստորագրմանը, սա եւս անվիճարկելի։ Այն որ այդ պրոցեսում մեզ փորձելու են ներքաշել, սադրել եւ փորձել մեզանից ստանալ նաեւ անկայունություն, սա եւս ես կարծում եմ, որ արդեն նոր բան չէ։ Այն որ տարբեր ուժային կենտրոններ շահագրգռված կարող է շահագրգռված չլինեն, որ Հայաստանի Հանրապետությունը իր հարցերը անվտանգային կարգավորի, սա եւս նորություն չէ, բայց խնդրում եմ ձեզ եւ բոլորին, որպեսզի մենք սառնասիրտ գնահատենք իրավիճակը եւ իրականության մասին ավելի շատ խոսենք, քան թե մեկնաբանենք ինչ որ հայտարարություններ։ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը, որը ներկայ նաև Մհեր Գրիգորյանը, այսինքն նաև այդ հարցը քննարկվել է, որը բավականին երկար տևեց, այդ հարցի մասին Փաշինյան ուզել է հասկանալ, այսինքն տեղեկատվություն տվել է, քանի որ նաև Մհեր Գրիգորյանն էր։ Բայց ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այս հանդիպումները պարբերաբար բնույթ են կրում կառավարություն եւ ազգային ժողով, այսինքն ֆրակցիա, իշխող ֆրակցիա, եւ կառավարության համարյա բոլոր անդամները միշտ ներկա են լինում, այդ թվում պարոն Գրիգորյանը եւ մյուս փոխվարչապետ պարոն Տիգրան Խաչատրյանը, եւ այստեղ որովե արտարոց բան չկա, այսինքն տեսեք, բայց պետք է ձեզ հետ նաև շատ անկեղծ լինեմ։ Մենք այս հանդիպումներին քննարկում ենք ամենատարբեր հարցեր, արտաքին քաղաքական, ներքին քաղաքական, նույնիսկ շատ դետալային ենք քննարկում, կարող ենք մեր ամենատարբեր ուղղվածություն ունեցող եւ ամենախրթին բարդ հարցից մինչև ամենապարզ հարցը քննարկել, տեղի է ունենում հարց ու պատասխան, տեղի է ունենում մի խոսքով քննարկում, եւ այստեղ որևէ արտարոց բան չկա այդ օրվա հետ կապված, այսինքն սա հերթական հանդիպումներ կառավարության եւ ազգային ժողովի։ Ես պատասխանում եմ։ Ես ախր պատասխանեցի ձեր հարցին։ Լավ, մինչև սահմանազատման բուն գործընթացը, քանի որ գիտենք բավական երկարաթև է, հնարավորություն, կարծոք հավանականություն կա, որ գյուղերը վերադարձվեն այդ 4, հետո նոր սկսվի սահմանագծումը եւ սահմանազատումը։ Ես կարծում եմ, որ ցանկացած գործընթաց պետքա լինի տրամաբանության մեջ, եւ ցանկացած գործընթաց, որին որ պետք է համաձայնվի գործընթացի սկիզբ Հայաստանի Հանրապետություն, պետք է բխի Հայաստանի Հանրապետության շահերից։ Ես նաեւ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ սահմանագծման եւ սահմանազատման գործընթացը ոչ միայն մեր պարագայում, այլեւ ամբողջ աշխարհում, որտեղ որ դա տեղի է ունենում, որոշակի տարածքներ առաջ են գնում եւ որոշակի տարածքներ հետ են գալիս, սա բնական process է։ Այլ բան է, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի Հայաստանի Հանրապետության պետական շահը այս process-ի ընթացքում բավականին արդյունավետ գործի, եւ ես կարծում եմ մենք ունենք դրա բոլոր հնարավորությունները։ Հակոբյան, այն գլխավոր սկզբունքները, որոնցով պետք է իրականացվի սահմանազատումը, համաձայնեցված չէ քարտեզները եւ այդ Ալմատի հռչակագիրը, որպես հիմք ընդունելը,
Եթե դեռ է սկզբունքները համաձայնեցված չեն եւ Բաքուն այսպիսի պահանջ է մեր բանակի վերակառուցման եւ մի խոսքով մեր եւ այլն ես կարող եմ ցանկ շարունակել եւ խնդրում եմ ձեզ որպիսի իրավիճակը մենք բոլորս սթափ գնահատենք եւ չտրվենք որևէ ապատեղեկատվության